Ռադը քաշի, համբալի մենք։ Շատ եք ասում, էլի փողը, փողը, փող ենք տվել ղարաբաղցիներին։ Բա ինչ ենք Հիմա արել, էդ տվել եմ ենք։ ասում, էլի ում եք տվել։ Բոլորին։ Չեք հետևել այդ Հետևել փողերի ենք։ վրա։ Բա Հետևել այնա ենք։ այդ փողերը Ես գնացել է ձեզ սաղ կլանի ջեբերը Տեսեք, նստել, ու այդ կլանի դեմ որ մենք պայքարում էինք այնտեղ, դուք այդ կլանի միլիարդներով սնել եք ու ասում եք փողը ուղարկել ենք ժողովրդին, ժողովուրդին չեք ուղարկել, եկել եք Ղարաբաղ, համագործակցել կոռուպցիայի հետ Արայիկ իշխանության բերելով, ստեղ առանց զրույցի էլի, Ինչով եմ ես իշխանության որովհետև բերում։ Արայիկին դուք չեք աջակցել, Աջակցել մի ենք, վայրկյան, աջակցել դե, ենք, բայց բա, Ղարաբաղի դուրս եք եկել ժողովուրդը ասել, պետք է ընտրի։ մի վայրկյան, ու Արայիկի փող Բա ում բաժանել, աջակցեի։ մի վայ չխառնվեիք, ուղղակի եթե Ինչ եմ արել, չխառնվեիք, որ խառնվել։ ոնց չեք խառնվել, Ինչով եմ խառնվել։ Ասեմ ոնչով եք Ասեք։ խառնվել, եկել եք Ղարաբաղ Հա։ 18 թվին, այն ժամանակ դեռ արդեն մարդիկ ճանապարհներ էին փակել, հրաժարական, եկել եք ասել Բակո Սահակյանը պետքա մնա։ Այդ մի հատ տենց եք գոլուշից արել։ Ընտրությունների ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք այդ թալանչի կլանի դեմ, դուք Արայիկ Հարությունյանին միանշանակ աջակցություն եք հայտնել ու աչք փակել Արայիկ Հարությունյանի փող բաժանելու վրա։ Դուք Ես դա ոչ շատ մի լավ բանի վրա աչք չեմ Չէ, փակել։ այդ մի Ես չէի գալու Ղարաբաղում իշխանափոխություն Այսինքն անել։ 150 միլիարդը սենց ուղարկել եք Ղարաբաղ, չեք էլ հետևել որտեղ, հա, դնում Այդ 150 միլիարդից թոշակառուները թոշակ են ստացել ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետություն։ Նպաստառուները նպաստ են ստացել։ Չի, դու ինչ ես եկել ստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով Ադրբեջանական չի։ նարատիվները դուք Իր եք ասելով չի։ Բայց մի քիչ ցածր խոսացեք։ Դե մի եկեք ցածր Ձեր դեմը ոչ Սերժ կա, ոչ Քոչարյան, որ տենց կեղտում խորված են, դուք էլ մատ թափ տաք։ Դու դե մատ վրա թափ չտա։ Ինչ է ցածր։ Դե եկեք ստեղ ադրբեջանական նարատիվ։ Ադրբեջանի նարատիվներ ասում եք Արցախն Հայաստան չեն ասել, կառուցել։ ում ասել։ Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Մեզ դուք եք կառուցել, 5 Բոլորը թալանել եք։ Ռադը քաշի, համբալի մենք, հանգիստ, հանգիստ։ Էս Ղարաբաղի պսևդոէլիտաները թող ռադը լինեն ստեղից գնան ընդհանրապես։ Գնան զոհվել մեր երեխեքի տեղը, Արտուրոսի տանն են, թալանչի անասուններ, դուխ ես կենդանի, դուխ ես կենդանի, որ մի հատ էլ 5000 զոհի մասին ես խոսում, այդ տական, ինչի ես կենդանի։ Պատերազմը սկսել է 50 կիլոմետրանոց ավտոշարասյուն ա եղել, 50 կիլոմետրանոց ավտոշարասյուն, եկել եք 5000 զոհ եք ասում, դուք ինչի եք կենդանի, որ մի հատ էլ եկել եք 50,000 զոհ ասում, դուք ինչի եք զոհերի մեջ չեք արա, ծպտունները դուրս չգա, ես լուրջ եմ ասում, ամեն չափ ու սահման ունի, վեր ընկեք տեղներդ, ներվերներիս հետ մի խաղացեք, վեր ընկեք տեղներդ, վեր ընկեք տեղներդ։